Նախ ցանկանում եմ ողջունել բոլոր ներկաներին։ Ամեն 2023 թվականի ընթացքում կենդանների վերաբերյալ ՀՆԳՆ ոստիկանությունում ստացվող ազանգները հիմնականում վերաբերվել են թափառող շների կողմից քաղաքացիների վրա հարձակվելու, գծելու, ագրեսիվ լինելու, շների կողմից բարձրացված աղմուկի, աղբամանների մոտ հավաքվելու վերաբերյալ։ Նշվածով պայմանավորված քաղաքացիները մի շարք դեպքերում ազանգում են ոստիկանությունում թափառող շների հնարավոր հարձակումից վախենալով իրենց անչափահաս երեխաներին ուսումնական հաստատություններ միայնակ ուղարկելու վերաբերյալ։ Ստացված ազանգիրը և դիումների գերակշիռ մասը վերաբերում են Երևան քաղաքին, իսկ մարզերում թափառող կենդանիների վերաբերյալ առավել շատ ազանգեր և դիումներ ստացվում են Շիրակի, Արմավիրի, Լոռու և Կոտայքի մարզերում։ Բացի այդ, ստացված ազանգերի հիման վրա միջնորդություններ են ոստիկանության կողմից ուղարկվել տեղական ինքնակառավարման մարմինների խնդրի կարգավորման ուղղությամբ։ Խնդրահարույց է նաև վարչական տարածքներում շների ստերջացման հարցերը։ Խնդիրը հատկապես ակնհայտ է մարզերում, որի պատկերը հետևյալն է։ Կոտայքի մարզ, ես հիմա կանադառնա մարզերը հերթականությամբ, Կոտայքի մարզ, ստերջացում չի իրականացվում ոստիկանության Կոտայքի և Հրազդանի բաժների կողմից սպասարկող վարչական տարածքներում, իսկ Չարենցավանի և Նայիրի բաժնի կողմից սպասարկող վարչական տարածքներում, թեև իրականացվել է ստերջացում շուրջ 550, սակայն ներկայումս չի իրականացվում և ըստ իմ հայտարարության 2024 թվականին նախատեսվում է մրցույթի հայտարարում։ Սյունիքի մարզ, ընդհանրապես ստերջացում չի իրականացվում։ Գեղարքունիքի մարզ, ստերջացում չի իրականացվում Սևանում և Վարդենիսում, որի պատճառը հայտարարված մրցույթին մասնակիցներ չլինելն է։ Արմավիրի մարզ, ստերջացում իրականացվում է, Տավուշի մարզ, ստերջացում իրականացվում է, Լոռու մարզ, մարզում թեև իրականացվել է ստերջացում, սակայն ներկայումս ստերջացման աշխատանքները չեն իրականացվում ոստիկանության Տարոնի և Բազումի կողմից, այսինքն Վանաձոր քաղաքի վարչական տարածքներում, իսկ Սպիտակում իրականացվել է ընդամենը 1 անգամ։ Վայոց Ձորի մարզ, ստերջացում չի իրականացվել և տեղական ինքնակառավարման մարմնի ստացված տեղեկությունների խնդիրը կապված է ֆինանսական ծախսերի հետ և ներկայումս քննարկում է կենդանիների խնամքի կենտրոն հիմնելու հարցը։ Արագահացուտնի մարզ, ստերջացում իրականացվել միայն Աշտարակ խոշորացված համայնքում, իսկ ոստիկանության ապարանի, Թալինի, Արագահացի բաժնի կողմից սպասարկող վարչական տարածքներում ստերջացում չի իրականացվում, որի պատճառը հայտարարված մրցույթին մասնակիցներ չլինելն է։ Շիրակի մարզ, Գյումրի համայնք 2023 թվականի ընթացքում պայմանագրեր են կնքվել 3 կազմակերպությունների հետ, որոնք ողջ 2023 թվական ընթացքում իրականացրել են թափառող կենդանիների ստերջացումը։ Արտիկի համայնք 23 թվական ընթացքում մրցույթ չի հայտարարվել, պայմանագրեր չեն կնքվել ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Ախուրյան համայնք 23 թվականի մարտ ամսից պայմանագիր է կնքվել 1 կազմակերպության հետ, ով իրականացրել է թափառող կենդանիների ստերջացում։ Անի համայնք 2023 թվականի սեպտեմբեր ամսից պայմանագիր է կնքվել 1 կազմակերպության հետ, ով իրականացնում է թափառող կենդանիների ստերջացում։ Աշոցկի համայնքում նույնպես ստերջացում չի իրականացվել, քանի որ ֆինանսական պատճառաբանությունը մրցույթ չի հայտարարվել, պայմանագիր չի կնքվել ֆինանսական միջոցների բացակայության պատճառով։ Ամայսայի համայնքում նույնպես ֆինանսական միջոցների բացակայության պատճառով մրցույթ չի հայտարարվել։ Արարատի մարզ, թեև իրականացվում է ստերջացում, սակայն Արտաշատում վերջին անգամ ստերջացում իրականացվել է 2023 թվականի փետրվար ամսին։ Երևանում իրականացվում է ստերջացում կենդանների խնամքի կենտրոն ՀՈԱԿ-ի կողմից։ Ըստ էության կարելի արձանագրել, որ հիմնական խնդիրները վերաբերում են ստերջացման մրցույթներին, մասնակիցներ չլինելուն, մարզերում կենդանների խնամքին կենտրոնների բացակայությամբ, քաղաքացիների մեկնաբանությամբ ստերջացված շների ագրեսիվ լինելուն, աղբարկղների շրջակայքում հակահիգենիկ միջավայրի առաջացմանը, թափառող շների թվի ավելացումը, դա բացասական է առանձնանում հասարակության նկատմամբ։ Ներկայացվում է թափառող շների վերաբերյալ ստացված մի քանի ահազանգների և դյումների բովանդակային տվյալներ։ 07/11/23 թվականին Արարատի մարզի Արմաշ գյուղի մի բնակիչ դիմել է ոստիկանություն, հայտնել, որ թափառող շներին անհանգստացնում են բնակությանը։ 08/12, այս որոշ դեպքեր եմ ես թվարկում, 08/12/23 թվականին ոստիկանության Արարատի
ՕԿԿ-ի Զանգարան մի քաղաքացի հայտնել, որ Մասիս քաղաքի բժշկական կենտրոնից հարակից տարածքից շները կծել են իր եղբոր երեխաներին։ Իջի հետևանքով երեխաները ստացել են մարմնական վնասվածքներ։ Նա նշել է նաև, որ շները հարձակվում են նաև այլ մարդկանց վրա։ 06/12/23 թվականին Արարատի շտաբօգտությունից զանգա ստացվել ոստիկանության Արարատի ՕԿԿ այն մասին, որ Սուրենավան գյուղի ակումբի տարածքում շների հարձակման հետևանքով կենսաբանական մահախտորոշմամբ հայտնաբերվել է անչափահաս երեխա։ 02/02/23 թվականին ոստիկանության ապարանի բաժինը զանգված քաղաքացին հայտնել է, որ թափառող շները կծել են իր ոտքը։ 07/11/23 թվականին ոստիկանության Արագածի բաժինը ահազանգ քաղաքացին հայտնել է, որ շենքի բակում հավաքված են թափառող շները և հարձակում են բնակիչների վրա։ Եվ նման մի շարք այլ դեպքեր, որոնք ընդհանրապես դուրս գրված դեպքերն են սրանք։ Ես կցանկանայի ներկայացնել նաև կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի և թափառող կենդանիների վերաբերյալ ստացված հաղորդումների վերաբերյալ վիճակագրական տվյալներ, որոնք արձանագրվել են ոստիկանությունում։ Հայաստանի Հանրապետության տարածքում թափառող կենդանիների կողմից մարդկանց վրա հարձակվելու դեպքերի քանակի վերաբերյալ պատկերն հետևյալն է։ Ըստ ոստիկանության տվյալների 2022 թվականին 133 դեպք, 2023 թվականին 134 դեպք, 2024 թվականին հունվար ամսին 5 դեպք։ Նշված դեպքերի վերաբերյալ նախապատրաստված նյութերը թողնվել են անհետևանք, նշված հաղորդումներով միջնորդություններ են ուղարկվել տեղական ինքնակառավարման մարմիններին, թափառող կենդանիների վնասազերծման և խնամքի կենտրոններ տեղափոխելու նպատակով։ Կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի մասով արձանագրված դեպքերի քանակի վերաբերյալ պատկերն հետևյալն է։ 2022 թվականին 19 դեպք, որոնցով թվարկվում են դեպքերը, որոնցով քրեական վարույթները նախաձեռնվել։ 2023 թվականին 45 դեպք, 2024 թվականին 3 դեպք։ Նշված բոլոր դեպքերով 24 թվականին հունվար ամսին խոսքը նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Ըստ անձերի քանակի, որոնք քրեական պատասխանության ենթարկվել, պատկերն հետևյալն է։ 2022 թվականին քրեական հետապնդման ենթարկվել 3 անձ, 2023 թվականին 2 անձ, 24 թվականին դերևս հանցագործությունները մնացել են չբացահայտված, բայց սակայն միջոցներ ձեռնարկվում են հանցագործություն կատարած անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Վերոգյալ 5 անձանցից 4-ի վերաբերյալ նախաձեռնված քրեական վարույթները կարճվել են, իսկ մեկի մասով գործն ուղարկվել է դատարան։ Այլ տեղեկություններ դերևս չունենք։ Ընդամենը զեկույցս այսքանն է, եթե հարցեր կան։